Էսի խմելու ջուր է, չէ, ժողովուրդ հաստատ։ Ու 3 ամիսա էս վիճակն է։ Էսա Վիոլա ջուրը Եկել է Վիոլան, այսպես են Վիոլան։ բան արե, վրոձի որ չեթա լցվի դպրոցի դեմը, որ չբողոքարկեն, մինչև տենան ում ջուրն է։ Եկեք սա, սարքեք, տեսեք ումն է, մարդուն է կանչեք թող։ Էս տոննաներով ջուրը կորում է, ջրի կորուստ։ Ատամները բա ոնց է, այդպես։ Ատամները լվալուց բան արեք։ Հա։ Ատամները, Նիկոլա, ասում եմ, ատամները լվալուց անջատեք, որ կորուստ չլինի, բայց այսքան առվի ջուր է։ 3 ամիս այսպես։ Առվի չի, խմելու է։ Խմելու էլի, հա։ Առվի պես եթում է, բայց։ Ժողովուրդ, վերջին անգամ երբ եք դիմել Վիոլա ջուր, թաղապետարան։ Կիրակի օրով դիմել եք դաժե։ Եկել են, անջատել են, բայց ասել են՝ «Էդի մերը չի, մենք չենք սարքում»։ Դուք ինքներդ քանդեք, դուք ինքներդ էլ սարքեք։ Վիոլա ջուրն է պատասխանել։ Իսկ քաղաքապետարանի թեժ գիծ զանգել եք։ Բանը զանգել է։ Էսի թափով գնում է ջուրը, կորում է։ Մի քանի անգամ դիմել են, ոչ մի արձագանք։ Մի անգամ եկան, ուզում էին քանդեին, համոզել էինք, ստե մեքենա կար, չքանդին։ Հաջորդ օրը մեքենան հանեցին, զանգեցին ոստիկանություն, մեքենան եկան հանեցին։ Բայց գործը կիսատ արին էլի։ Չարին, Չարեցին, էս բնակիչն է քանդել։ Երեկեսին տղեն է։ Այդտեղ այդ քանդել է, որ դեմն առնի, սարքի են էլ։ Ապրիլի 21-ն է։ Երևան, Էրեբունի վարչական շրջան։ Արդեն 3 ամիս է բնակիչները չգիտեն, թե որ կառույցին դիմեն, որպեսզի այս խնդիրը լուծեն։ Իսկ խնդիրը կայանում է նրանում, որ 3 ամիս է խմելու ջուրը այսպես անխնա հոսում եւ կորում է։ Կարելի ասել ջրի կորուստ է, հսկայական ջրի կորուստ։ Բնակիչները բազմաթիվ անգամ դիմել են Վիոլա ջուր։ Թաղապետարան էլ եք դիմել, ժողովուրդ։ Էրեբունու թաղապետարան, սակայն ոչ մի դրական պատասխան։ Մեկը մեկի վրա է գցում։ Վիոլա ջուրը ասում է դա իմ պոզիցիան չի։ Թաղապետարանն էլ ասում է Վիոլա ջրի պոզիցիան է։ Այստեղ նաև կան, տեսնում եք, բազմաթիվ բազմաբնակարանային շենքեր, ժողովրդի լեզվով ասած 67-ի կանեցն է այստեղ, ու հիմա ջուրը շատ մեծ թափով կորում է, հոսում է։ Վարչապետն ասում էր, որ ամեն մի կաթիլ ջրի համար, կորստի համար պետք է պայքարենք, բայց 3 ամիս է ջուրը, տեսնում եք, հիմա ավելի մոտիկից կտեսնեք։ 3 ամիս է ջուրը անխնա այսպես հոսում է, խմելու ջուրը ըստ բնակիչների կորում է, սակայն ոչ մի պատկան մարմին չի ցանկանում, որպեսզի սրա դեմը առնել։ Վստահ եմ, ժողովուրդը երբեք չի սխալվում, երբ հետո մեր քթերից են բերելու։ Վիոլա ջուրը, այս ջրի կորուստը բնակիչների քթերից է բերելու։ Սարքելու է, որ իբրև թե բնակիչները ջրի գողություն են կատարել, բայց ջուրը 3 ամիս է անխնա կորում է, իսկ Էրեբունու թաղապետարանի եւ Վիոլա ջրի պատասխանատուները իրենց կաբինետներում նստած թափաններն են լցնում, չեն մտածում գան այս լուրջ խնդիրը վերացնեն, պրոբլեմը վերացնեն։ Ամբողջ աշխարհը պայքարում է մեկ անգամ մեկ կաթիլ ջրի կորստյան դեմ, սակայն մեզ մոտ, ինչպես միշտ, պատասխանատուները ջայլամի քաղաքականություն են վարում կամ մնացածը չեմ ուզում ժողովրդի բառերը ասեմ, որովհետև այդ բառերի տեղը մենակ պետք է շվիկներ դնենք։ Տու, տու, տու։ Կիրակի օրով էլ եք, չէ՞, դիմել, երեկ էլ եք դիմել։ Վիոլա ջուր ու Եկան իրանք վերևից դաժե անջատին։ Հա։ Դե մի ժամ, 2 ժամ, 3 ժամ, խոսքի 4 ժամ։ Անջատեցին, չսարքեցին։ Ո՞նց կարաս սա ջուրը էս։ Չի, դե փագես։ Բացեցին, գործը չարած, բացեցին, էլի ջուրը կորում է։ Տեսնում ես, շենքը սա քարը մնացի։ Ոնա պետք է զգուշացվի, որ մարդիկ 3 ամիս է այսենց եթում է, էլի։ Այն շենքն էլ ջուր չունի։ Որ շենքը։ Այն շենքն էլ ջուր չունի։ Ախպեր մերը ասելով, արի տեսումն է, բայց էսի մագիստրալ է, քանդի, կանչի տեսումն է, թող գա, տեսնանք ինչ ենք անում, բայց էս էսքան ջրի կորուստը ինչ։ Ավանեսովի 24/1 24 դռոբ, թե 39։ Դե սենց գնում է էլի։ Դուք էլ եք, չէ՞ դիմել։ Որ կառույցին եք դիմել։ Որ կառույցին եք, ում եք դիմել էլի այս խնդրի համար։ Վիոլաձորին դիմել եմ, ասել են մեզի չի պատկանում։ Դիմում գրել եմ, դիմումի 10 օր հետո պատասխանը եկել, ասում է մեզի չի պատկանում։ Դու պիտի դուք սարքեք, մենք չենք կարան սարքել։ Վիոլա ջուրն է այդպես պատասխանը։ Նամակներ ունեմ, պատասխաններ ունեմ։ Իսկ կներեք, թաղապետարան դիմել եք։ Չէ, թաղապետարան։ Թաղապետ միայն Վիոլա ջուր եք դիմել եւ գրավոր եւ բանավոր։ Այո, այո։ Բայց Վիոլա չէ, իրանք չեկան այստեղ նայեն, տեսնեն, որ սա իրանց Մի անգամ եկել են, նայել են, մի հատ ավտո կայնել էր այստեղ, անծանոթ ավտո է, տերը չեք տանք։ Գնացին, դրանից հետո ինչ դիմեցինք, ասեցին մեզի չի պատկանում։ Բայց ջուրը տոննաներով կորում է, չէ՞։ Տոննաներով ջուր է թվում, ափսոս է։ Էն էլ խմելու ջուր։ Ասում եմ մեզի չի պատկանում, գնացեք դուք սարքեք։ Էդի մեր գործ չէ։ Էդ էր Վիոլա ջրի դարակազմիկ պատասխանը։ Երեկամ ասում եմ ես, մարդիկ բերելու եմ, ասում եմ ինչ ուզում եք արեք, մեզի հետաքրքիր չէ։ Ինչ ուզում եք արեք։ Վիոլա ջուրը։ Վիոլա ջուրի մարդիկ համար եմ ունեմ, չէ, որ համարներով 20 անգամ երեկ խոսացել եմ այս մարդկանց հետ։ Ասում եմ, մեզի հետաքրքիր չէ, դու ում է ուզում ես դիմեք, ինչ ուզում եք արեք։ Ու 3 ամիս է այս վիճակն է։ Մի ամիս է այս վիճակն է, դրանից առաջ քիչ էր, հիմա ավելի շատացել է, այդ վիճակ տարել է։ Համարյա 20 օր այդպես է բա։ Այդ էլ հիմնարկի դեմն է, խանգարում է, շտապում գործարան։ Տոննաներով եթում է, նայ, եթում է, կորում է այս ջուրը, ափսոսել է։ Ասում ենք։ Սաղ աշխարհը պայքարում է խմելու ջուրը աչքի լույսի պես պահի։ 10 րոպեում մի կուբամետր եթում է։ Ինչպես։ 10 րոպեում մի կուբամետր եթում է, հեչ պես։ Կորում է էլի։ Հետո խոչոր Հա։ չէ։ Մեծ վիճակ է։ Եթե էսի չլիներ, էս հենց գնալ էր ջուրը, ստեղ ա ուղղակի լցվում էլի։ Չէ։ Էսի եթե չլա, եթում էր, այդպես կգնար մինչև Այն շենքն էլ ջուր չունի, չէ, ժողովուրդ։ Այն շենքը, որ չէ, ջուր չունի։ Այդ ջուրը այդ շենքին տայք։ Չեմ անում, ես հաբար չեմ իրանց։ Խմելու ջուրը, նայ, շունիկներն էլ ջուրը չեն խմում, սա հող ա թափում։ Հա։ Խմում են, չէ՞։ Հա, բա ինչ ա մաքուր, այնտեղ զուլալվում է։ Ջուր է էսի։ Տենում ես ինչ խելացի ա, այնտեղից չխմեց, եկա որ զուլալվել է, այդ զուլալ տեղից ա խմում։ Բա տենում ես։ Չես տեսել սվետաֆորը ոնց է։